Շատերի YouTube-յան հետևորդներ, այսօր շինարարությունը մեզ մոտ, բայց գիտեք ինչ տիպի շինարարություն, երեխեքը տունիկ են սարքում Բաքում։ Սարքել էին երեք, ճիշտն ասած, կփորձեմ կադրեր դնել, եթե գտնեմ, բայց Էդոն եկավ ու ասեց, որ եկեք ձեզ օգնեմ ավելի թույն բան սարքենք։ Գնացինք։ Տեք, այստեղ սենց բանա, նավես, ահա, ու սեղան աթոռներ են սարքում։ Սարքել էին, բայց դե էլ եմ ասում։ Սեղանը ինչ պինդ է, նոր կանգնել էր վրեն էր, ու անգամ ես էլ եմ կանգնել։ Հնց հավես բան էր, քանի որ ես տարի ոչինչ չենք ցանել։ Ոչ մազալու բան էր, էլ երբեք քանի որ չենք ցանելու։ Հաստատ։ Նոյե ուզում ա գոր գանենք։ Նոյե ուզում ա գոր գանենք։ Այի չապի։ Ինչ գոր։ Են որ ասեցիր է, տղես են բանը, խոտը, որ կա հավասար։ Տենց չէիր ուզում։ Հետի տենց չիլնի այն, ստեղ ծած էր ահով։ Հարթաչապ պտի դնեք։ Սարդ ան հետ է վտա չվախեն։ Ոյ մամա, ոյ մամա, ոյ մամա։ Սա։ Վեշի դվրայա։ Ինչի դնեմ։ Չկա էլ անջան, արի։ Սեղանը։ Մամա։ Չկա էլ ասում։ Սեղանատորը վերդի։ Հենց ասի սարդը հետը մտա, բախենցը, բախայինքով, բաղությին է ինչ մտա։ Նե։ Դուրը սարը։ Են մեկ։ Ոտայի։ Համ չեմ ասում, ժողով կորոնա եմ։ Հա։ Ավեն այն ավանականությամբ ես կորոնա եմ, արդեն 3 շաբաթայա։ 3 շաբաթայա։ Ահա որ վատ է։ 2020-ի։ Համ չեմ ասում։ Չի էքսենս դնում։ Պապա ծուրա, ծուրա, ծուրա։ Հաստեղ արդեն ցանկել եմ դրա համար։ Հաց գալիս է կուտենք։ Պամիդորով ձվածեղ եմ սարքել, եկեք ուտենք, կգաք կշարունակեք։ Պամիդորով ձվածեղ, պամիդորով ձվածեղ, պամիդորով ձվածեղ, վախ հետ մարդը մի խոչերում է հիշում դեմքը։ Մամա, ինչ ճանջ էր, այլ ոս ես սում։ Սարտեր են մեկը։ Ինչքան։ Մեծ։ Մամ։ Դոխիտ չապ։ Դեր կայն։ Դե ինչի։ Նույն ինչ պինդ էր։ Եկ եկ գնանք հացուտեն կշարունակեք։ Պինդ այլ է ապր, պապան ավեցի, չայ։ Իրանք վերջացրեցինք, հիմա որոշեցին սեղանը այս կարգի սարքել։ Էտը շտո։ Լավ նրժատ, ախուպերը։ Լավ է։ Նարդի խաղալ է չէ, գիտիք որ ասում մտեք նարդիք խաղանք։ Սովորացրը խաղանք։ Ախ եսի լսենց արա, մի բանով սեղ։ Կարամ գամտը կանգնեմ վերջնի։ Հա։ Սիսի կարանք սենց այսը, ստոյի կա դնենք սենց մնա։ Մեջտեղը կարաս դնես սեղանը, սենց, ու մեջտեղից փայտ միած սարքես, կպցինես։ Պայտերը որ չպիճացնեի։ Էր վարդերը չոտը չեն բացվում, ովշե, ինչ եմ ասկամ, ինչ է ասենց, բայց ովշե են ես չերի, որ թույն վիճակում ամ էր վարդեր վիճակը, ընթակարակը, այսեք, այսենց բաներ են կարում անեն մեր վարդերը, հելը կանգնեք ձեզ վոտո անեմ, են գտնում եմ երեխաների օջախում, անհետ չեմ մատ կգնաս, ունք էիս Երեսի տես ինչը, կյանքս գնամյալ բերել, հայլիս ու պինց հետս։
երեխաների օջախում եմ գտնվում։ Կեք մի փոքր ծանոթացնեմ։ Օջախը պատրաստ չի՞ հələ։ Լավ չեմ ծանոթացնի։ Մա ուզում եմ։ Լավ դե արի բեգ ստղերը խսեց էստե քաղցը կը շտարեք։ Հա ոչ ոչ դերնի տենց ասում։ Ինչ հետաքրքիր է ձեր մոտ։ Ես օրինակ կգամ ձեր մոտ հաճախ կմնամ։ Ահա։ Այստեղ անձրևը չի անցնի, չէ՞։ Անձրևը էս կոմ անցնի։ Կտզի, անձրևը ստեղ։ Անձրևը հենց գա, ես կգամ քո տան մեջ։ Ախպեր։ Նայ, այսը ագրարդինը կարան է։ Տզեց, դե արա։ Երեխեք, հելը կոկնեք papai, շուտ արեք։ Պես, մենք ավարտեցինք տան աշխատանքները։ Գամակ այստեղ Robinson օբյեկտն է, որ այս պահին փակ է, տեսեք։ Robinson օբյեկտում կա սեղանատոր, այսպիսի հրաշք սաբորներ, տեսեք։ Եվ այսպես, ձեզ մոտ ինչ արժի սուրճը, կներեք։ Այո։ Այս ռեստ է։ Օբյեկտա, ռեստ չի, օբյեկտ։ Օբյեկտ։ Այո։ Դե ինչ, ձեզ հետ է Robinson օբյեկտը։ Կհանդիպենք բացմանը։ Արա, հլը նայեք, հանք, ես ինչ ա։ Հլը նայեք, ես ինչ ա, հլը։ Սև ա բանը, գիլասը։ Հլը բրնես մի հատեք, անջան։ Ես երկել եմ է Robinson-ը։ Գիտեմ։ Ան։ Նատ բրնես։ 25 տարի արել։ Նատ նայեք։ Նայեք։ Չեմ կարողանում ձեր քիչ ասեմ։ Բայց ոքես հայերը վայել, որ դուքում։ Բելմոտիկ նկարեն։ Ուա։ Դե ինչ, ստեսյուն, փակարանույ։ Հասկացանք։